Սիրելի հավատացյալներ, ինչպես գիտեք, տարիներ շարունակ թեմակալ առաջնորդ, գերաշնորհ Տեր Մկրտիչ եպիսկոպոս Պռոշյանի օրհնությամբ Արագածոտնի թեմի Մուղնու Սուրբ Գևորգ եկեղեցի է բերվել Մաշտոցյան մատենադարանում պահվող Շուրիշկանի խնդրակատար ավետարանը։ Այս տարի, սիրելիներ, ապրիլի 12-ին կրկնազատկին կբերվի խնդրակատար Սուրբ Ավետարանը ի տես ժողովրդի, որպեսզի գաք, երկրպագեք եւ ձեր խնդրանքների կատարումը ստանաք, ձեր կյանքում զորություն առնեք եւ Աստծո ներկայությունը երկնքից երկիր իջեցնեք։ Ուստի հրավիրում ենք ամենքիդ այս կիրակի կրկնազատկին Մուղնու Սուրբ Գևորգ եկեղեցի մասնակցելու սրբազան պատարագին, որի ավարտին կկարողանաք հաղորդվել Սուրբ Ավետարանի զորությանը եւ օրհնությանը։